Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։ Ֆիլմեր դիտելը թերևս ազատ ժամանակը հետաքրքիր ձևով անցկացնելու լավագույն տարբերակներից մեկն է։ Ինչքան էլ ֆիլմերի ժանրերը շատ են և իրարից չափազանց տարբեր, սակայն մեզ վրա մշտապես մեծ ազդեցություն են ունենում հենց այն ֆիլմերը, որոնք ունենում են անկանխատեսելի սցենար։ Կան շատ ֆիլմեր, որոնք այնքան անսպասելի սցենարով են ավարտվում, որ այդ մասին մենք նույնիսկ ենթադրած չենք լինում ողջ ֆիլմը դիտելու ընթացքում։ Եվ այսօր ես ձեզ կներկայացնեմ 5 ֆիլմեր, որոնք դիտելիս դրանց ավարտը դուք երբեք չեք գուշակի։ Գնացինք։ Մարմինը։ Իր հերթական աշխատանքային օրը դիահերձարանի հսկիչ Անխել Տորեսը գիշերը ինչ-որ անհասկանալի բանից վախեցած դուրս է փախչում դիահերձարանից և փախչելու ընթացքում ընկնում մեքենայի տակ։ Բարեբախտաբար նա ողջ է մնում, սակայն վթարի հետևանքով ընկնում է կոմայի մեջ և արդյունքում ոստիկանությունը չի կարողանում հասկանալ, թե ինչն է նրան այդքան վախեցրել դիահերձարանում։ Հետաքննության ընթացքում դիահերձարանի շրջակայքում հայտնաբերվում են օտար ոտնահետքեր, ինչը ապացուցում է, որ հսկիչը իսկապես ինչ-որ մեկից փախչել է։ Ամեն ինչ ավելի սարսափելի է դառնում, երբ շուտով պարզվում է, որ այդ գիշեր դիահերձարանից անհետացել է այնտեղ պահվող դիակներից մեկը։ Այս տարօրինակ գործը սկսում է հետաքննել մի քննիչ, որը ամեն կերպ փորձում է բացահայտել կատարված առեղծվածային իրադարձությունը։ Բարձրահասակ մարդը։ Ֆիլմի գլխավոր հերոսուհի Ջուլիան միայնակ մայրը, ով ապրում է Cold Rock քաղաքում։ Cold Rock-ը մի փոքրիկ քաղաք է ծանր կարգավիճակով։ Քաղաքի միակ հանքի փակվելուց հետո մարդիկ այստեղ դարձել են գործազուրկ։ Այս պայմանների պատճառով շատերը ուզում են հեռանալ քաղաքից, այդ թվում գլխավոր հերոսուհի Ջուլիան։ Սակայն բացի այս ամենից, բնակիչներին նաև սարսափի մեջ է պահում այն փաստը, որ քաղաքում հաճախ անհասկանալի ձևով երեխաներ են անհետանում։ Մարդիկ այս դեպքերից հետո ստեղծել են բարձրահասակ մարդու մասին լեգենդը և հավատում են, որ հենց բարձրահասակ մարդն է գողանում բոլոր երեխաներին, սակայն Ջուլիան չի հավատում լեգենդներին։ Մի օր նա վերադառնում է տուն և տեսնում իր երեխայի դայակին կապված վիճակում, այնուհետև ինչ-որ առեղծվածային մարդ հենց նրա աչքի առաջ գողանում է նրա երեխային։ Ոստիկանությունը սկսում է որոնողական աշխատանքներ, սակայն արդյոք նրանց կհաջողվի գտնել երեխային, եթե այդքան ժամանակ նրանք չեն կարողացել հայտնաբերել նույնիսկ մեկ գողացված երեխայի։ Ի վերջո ինչու և որտեղ են անհետանում Cold Rock քաղաքում բնակվող երեխաները։ Անտեսանելի հյուրը։ Ադրիան Դորյան երիտասարդ հաջողակ բիզնեսմեն է, ով իր կյանքում հասել է ամեն ինչի, սակայն մի օր նրա կյանքը փոխվում է այն բանից հետո, երբ նրան սկսում են մեղադրել սեփական սիրուհու սպանության մեջ։ Քանի որ Ադրիան Դորյան հայտնի բիզնեսմեն է, արդյունքում այս դեպքը մեծ արձագանք է գտնում թերթերում և հեռուստատեսությամբ։ Բանն այն է, որ երիտասարդը հայտնաբերվում է հենց սպանության վայրում, սակայն ըստ իր պատմածի չի կարողանում հիշել, թե ինչ է կատարվել գլխին ստացած հարվածի պատճառով։ Մեծամասնությունը մեղադրում է նրան և նա ստիպված է լինում վարձել լավագույն փաստաբանին, որպեսի ապացուցի սեփական անմեղությունը։ Նրան պաշտպանելու գործն իր ձեռքն է վերցնում փաստաբան Վիրջինիա Գուդմանը, ով իր կարիերայի ընթացքում տանուլ չի տվել ոչ մի գործ։ Նա խոստանում է արդարացնել Ադրիանին, եթե նա իր հետ ամբողջովին անկեղծ լինի։ Ադրիան Դորյան համաձայնում է և նրանք միասին սկսում են բացահայտել կատարված հանցագործությունը։ Մենք Այս ֆիլմը կարելի է համարել սարսափ ժանրի ֆիլմ, որը ունի շատ արտասովոր սցենար։ Ամերիկացի Ուիլսոնների ընտանիքը, հայրը, մայրը և երկու երեխաները ամառային արձակուրդների ժամանակ տեղափոխվում են հանգստանալու մի առանձնատանը, որը մոտ է գտնվում ծովափին։
Նրանք ուզում են կտրվել ամեն ինչից, վայելել հանգստյան օրերը ընտանիքով եւ ընկերների հետ միասին։ Սակայն նրանց հանգիստը վերածվում է սարսափի, երբ հանգստի ընթացքում նրանց հյուր են գալիս ինչ-որ անծանոթ մարդիկ։ Ամեն ինչ դառնում է ավելի սարսափելի, երբ պարզ է դառնում, որ հյուր եկած մարդիկ Ուիլսոն ընտանիքի անդամների նմանակներն են։ Ովքեր են նրանք, ինչ են ուզում, եւ ի վերջո ինչպես է հնարավոր, որ Ուիլսոնները նմանակներ ունենան, որոնց մասին երբեք չեն լսել։ Ստվերների կացարանը։ Այս միստիկ ֆիլմը պատմում է մի կնոջ մասին, որը իր երեխաների հետ տեղափոխվում է ապրելու Ամերիկայի արվարձաններում գտնվող հեռու և ամեն ինչից կտրված մի առանձնատանը։ Կինը ծանր հիվանդ է և ընտանիքի գլխին կանգնած է ավակ որդին, Ջեքը, ով հոգ է տանում իր եղբայրների և քրոջ մասին։ Շուտով նրանց մայրը մահանում է, ինչը բարդացնում է երեխաների վիճակը, քանի որ ըստ օրենքի Ջեքը կարող է դառնալ իր եղբայրների և քրոջ խնամակալ միայն այն ժամանակ, երբ դառնա չափահաս։ Ուստի երեխաները փորձում են հանգիստ և լրակյաց կյանք ապրել այդ առանձնատանը, մինչ իրենց մեծ եղբոր չափահաս դառնալը, սակայն այդ շրջանում բնակվող մարդիկ սկսում են կասկածել, որ այդ ընտանիքի հետ ինչ-որ բան այն չէ։ Այս դեպքերին զուգահեռ ինչ-որ անհասկանալի տարօրինակություններ են սկսում կատարվել նաև առանձնատան ներսում, սակայն երեխաները չեն կարող լքել այդ առանձնատունը, որպեսի օրենքի արդյունքում չբաժանվեն իրարից։ Նրանք ստիպված են շարունակել բնակվել այդ առանձնատանը և փորձել հասկանալ, թե ինչ է ընդհանրապես կատարվում այդ առանձնատան ներսում։ Ահա այսքանը։ Նշված 5 ֆիլմերից յուրաքանչյուրը յուրովի է իր սցենարական առանձնահատկություններով։ Դիտելիս փորձեք ամեն դեպքում գուշակել, թե ինչ է իրականում կատարվում տվյալ ֆիլմի ընթացքում, սակայն կարծում եմ շատ բարդ կամ նույնիսկ անհնար կլինի հասկանալ այն ամենը, ինչը դուք կիմանաք միայն տվյալ ֆիլմը դիտելու վերջնամասում։ Բոլորիդ մաղթում եմ բարի դիտում։ Կհանդիպենք։